Ուղղակի ուզում էի նշել, որ մենք հիմա եւ բջջային հավելվածի եւ կայքի ավելի մատչելի դարձնելու տեխնիկական առաջադրանք արդեն մշակել ենք, որտեղ նաեւ հաշվի ենք առել ձեր առաջարկը, որ առանց լրացուցիչ գործողությունների հետ ստանան։ Բայց երևի պիտի խնդրենք ֆինանսների նախարարությունը եւ ՊԵԿ-ը նորից իրազեկեն, որովհետեւ մարդիկ ավելորդ այժոտաժի մեջ են, ինչ որ սկսվել է կանխիկ շրջանառությունը մեծանալ, բացարձակ անիմաստ գործողություններ են։ Մենք խոսում ենք եկամուտների մասին, ոչ թե փողային շրջանառության, բայց երևի լավ տեղ չենք հասցնում ու մարդիկ դա ընկալում են այլ կերպ։ Այն ինչ որ պարոն Միրզոյանը ասաց, այո, այո, այո։ Մարդիկ ճիշտ որոշ դեպքերում ճիշտ էլ ընկալում են։ Օրինակ, ասենք, եթե նախկինում ծառայության դիմաց, օրինակ, վարսավիրը կամ այլ ծառայություններ մատուցողը քարտից քարտ փոխանցումով ընդունում էր, հիմա ասում է քարտից քարտ մի տվեք, որովհետև հարկ պիտի վճարենք։ Այո, հարկ պիտի վճարեք։ Հարգելի, սիրելի քաղաքացիներ, մենք բոլորս պետքա հարկ վճարենք, որովհետև երբ որ այդ վարսավիրանոցից դուրս եք գալիս, այնտեղ որ ոչ թե բան ա, ոչ թե գրունտ ա, եւ ասենք ենթադրենք բլուր, ոչ թե բլուր ա 5 մետրանոց եւ կողքն է 4 մետրանոց փոս, դրանից այն կողմ ինչ որ բան, դա այդ վճարած հարկերի միջոցով է արվում։ Եվ մենք սրա մասին ի վերջո պետքա բան անենք։ Ես մեր քաղաքացիներին անընդհատ էդ եմ ասում։ Գնում ենք բնակավայր ու քաղաքացիների հետ շփվում ենք, այսօր Հայաստանում հազարավոր չլուծված պրոբլեմ կա։ Բան, ճանապարհի, դպրոցի, մանկապարտեզի, չգիտեմ, լուսավորության, ամեն ինչի մասին։ Ասում եմ, կա, ինչքանի ծախս կլինի մոտավորապես, ասենք գյուղում, թաղում եւ այլն, կլինի 1 միլիոն դրամի, շատ, 2 միլիոն, 3 միլիոն, 5 միլիարդ, 10 միլիարդ, կլինի այդքան։ Ասում եմ, հիմա եկեք ես ու դուք, ես էլ, դուք էլ, հետ գնանք, տեսնենք մեր այդ համակարգի ներդրման օրից քանի անգամ ենք մենք խանութից դուրս եկել առանց ՀԴՄ կտրոն վերցնելու։ Քանի անգամ ես ինքս, ես ինքս, որովհետև մենք մտածել ենք, խանութի տիրոջը լավություն ենք անում։ Բա էդ է դա, բա էդ 50 միլիարդ դրամն է, որ մեզ թվում է, բա այդ 50 միլիարդ դրամ ոնց է ձևավորվում։ Ձևավորվում է տասնյակ հազարավոր քաղաքացիների կողմից ՀԴՄ կտրոնի միջոցով գեներացվող վճարվող հարկերից։ Եվ այս տրամաբանական կապերն են, որ մեր մոտ խզված են, որովհետև էլ եմ ասում, մենք պետությունը, չէ, ասում ենք դե բան ա, էլի, սուլթանի փողն ա, էլի, կամ շահի փողն ա, էլի, կամ ցարի փողն ա, էլի։ Ոչ, ձեր փողն ա, սիրելի քաղաքացիներ, ձեր փողն ա։ Եվ այդ փողերով ա, որ լուծվում ա դպրոցի, մանկապարտեզի, անվտանգության եւ այլնի, եւ այլնի, բա որ ասում եմ կենացը, առողջության, այո, այս առողջապահության ապահովագրություն ենք մտցնում, որ կենացը, որ զինվորը էս ունենա, այն ունենա, այն ունենա, իսկ ինչ որ չունի եւ չի ունեցել զինվորը, այդ չունեցածը բոլոր այդ չվերցրած եւ չպահանջած, չտպած ՀԴՄ-ների մեջ ա մնացել։ Այս ա կենացի եւ ոչ կենացի տարբերությունը, որովհետեւ եթե մի դեպքում ոտի վրա կենաց խմում ենք, բայց այդ գնաց օղու ՀԴՄ-ն չենք վերցնում, ստեղ ա, այս նեղ արանքում ա լուծվում այդ բոլոր հարցերը։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Եթե սենց խնդիր կա, որը կա բացահայտորեն, միգուցե երկարաժամկետ ինֆորմացիոն արշավ ձեռնարկենք հանրային բոլոր միջոցներով, որպեսզի այդ տրամաբանական կապը հստակորեն հանրությանը բացատրենք պետական ծառայությունների մատուցման եւ հարկահանության միջև, որովհետեւ փաստորեն տեղ չի հասնում կամ ջանքեր չեն գործադրել։ Գիտեմ, տարրական բան եմ ասում, բայց միգուցե պարզապես պետք է դա 1, 2, 3 տարի անել, որովհետեւ առանց դրա չի ստացվում փաստորեն։ Պարոն Սինանյան, այն ինչ որ ես հիմա ասեցի, 2025 թվականին Հայաստանի 40, եթե չեմ 48 հանդիպում եմ ես ունեցել Հայաստանի տարբեր համայնքներում, կրթվել է նորաձև շարժման շրջանակներում, որտեղ հազարավոր մարդիկ են, չեմ հիշի թիվը, լավ բան չասեմ, այս նախադասությունը իրականում մեջբերում է այդտեղից, երբ որ ընդ որում գյուղերում, քաղաքներում, ամենտեղ Եվ այո, հիմա կառավարության նիստում ինչ եմ ձեր ժամանակը ծախսում, այդքան ասում կամ ինչ ենք ծախսում, էս էլ է արշավ, որպեսզի մարդիկ իմանան, թե ինչ ենք անում եւ ինչի համար ենք անում։ Այս շատ կարեւոր հանգամանք է եւ այո, համաձայն եմ։ Բայց դա մենակ ուրիշներին չի վերաբերվում, դա մեզ էլ է վերաբերվում։ Որովհետեւ ես օրինակ ձեզ ուրիշ բան ասեմ, այս համակարգում, այդ թվում իմ անձնական փորձով մենք խոցեր ենք հայտնաբերել։ Ես օրինակ մի անգամ բանի օրը, ինչ օր էր, գիրք նվիրելու օրը։ Գիրք նվիրելու օրը գնացի գրախանութից գիրք գնեցի բանով, քարտով։ Եվ քարտի այդ քարտ, երբ որ անկանխիկ ես վճարում, թուղթ սովորաբար տալիս են։ Մեկ էլ մտքովս անցավ, հետո ինձ համար պարզեցի, որ այդ թուղթը ՀԴՄ չի։ Եվ մեր համակարգը այնքան ինտեգրված չի, որ քարտով վճարելու դեպքում միանգամից ՀԴՄ գեներացվի։ Հիմա այդ հարցը լուծելու ճանապարհին հասել ենք միտեղ։ Այսինքն սենց բաներ կա, որ ասենք իրազեկումը իրազեկում, բայց թուղթը վերցրել եմ եկել, հետո մտքովս անցել, բայց մի րոպե, սա ՀԴՄ է, թե ՀԴՄ չի։ Հետո անակնկալ պարզել եմ, որ դա ՀԴՄ չի։ Ինչ ենք արել, ինչ ենք անում։ Ծրագրային լուծումներն ենք հիմա նախատեսում եւ օրենսդրական փոփոխությունները շուտով կներկայացնենք։ Այսինքն այն, որ մեզ թվում էր, թե անկանխիկը ստվեր չի կարա լինի, հանկարծ մենք մեզ համար արձանագրում ենք, որ անկանխիկն էլ կարա ստվեր լինի։ Չէ, բայց այնուամենայնիվ, բա բանկային գաղտնիք կա, էս կա, այն կա։ Ամեն դեպքում դա խնդիր է, որը մենք պետքա լուծենք։ Շատ լավ։ Կան այլ դիտարկումներ հարցի վերաբերյալ։ Իրազեկումը, այո, ամեն ինչի մասին, մեր բոլոր քաղաքականությունները, այս որոշման մասին, հնարավոր փոփոխությունների մասին, եւ մենք էլ պետք է իրազեկվենք պրոբլեմների մասին, որպեսզի, այո, կարան լինեն իրավիճակներ, որ մեզ թվում է, որ շատ կարեւոր է, դա պետք է լինի, բայց կարող է պարզի, որ այդ հանենք այդ պահանջը, ոչ մի վատ բան տեղի չի ունենա, ընդհակառակը ավելի հեշտ կլինի եւ ավելի ընկալելի կլինի մարդկանց համար։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։